Arman Babacanyan, Hametsek Puan Babacanyan. Շնորհակալություն։ Նախ ողջունում եմ նախագիծը, որովհետև իմ համոզմամբ այն ինչ որ առումով նաև վետինգի տարեր է պարունակում իր մեջ, և ցանկացած ողջամիտ առաջարկ, որ իր մեջ նպատակ ունի դատական համակարգը առողջացնելու, զտելու, հիվանդ այդ մետաստազներից ազատելու, ես միշտ լինելու եմ այդպիսի նախաձեռնությունների կողքին, բայց շատ պիտի ուզեի իմանալ նախ ես քննարկումներից կարծեմ առաջին աշխատակարգային այդ քննարկմանը ներկա էի, այնտեղ բացակայում էր նախարարությունը, նախարարությունը այսօր էլ ներկա չէ, ես պիտի ուզեի իմանալ նախագծի վերաբերյալ ինչու ներկա չէ նախարարը անձամբ և ինչու մենք չենք կարող տեղեկանալ նախարարության դիրքորոշմանը բերված առաջարկի կամ նախագծի վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ տպավորություն է ստեղծվում, որ մենք շարունակում ենք հիմնարար այսպես լուծումներ փնտրելու փոխարեն լի մուկնու կատու ենք խաղում և այսպես դեզադորով փորձում ենք լուծել հոտը առաջացնող այն հիմնարար պատճառները վերլուծելու և դրանք ուսումնասիրելու փոխարեն կրկին այսպես կծկտուր լուծումների ենք գնում, այն դեպքում, երբ որ վերջին օրերին մենք ակնհայտ օրը նորից տեսնում ենք, թե դատական համակարգը ինչպես է փորձում ատամցույց տալ երկրում որոշ գործընթացների վերաբերյալ, և դա ակնհայտորեն քաղաքական դիրքորոշում է, և դա ակնհայտորեն մեր երկրում հստակ դիրքավորում է ընդեմ ժողովրդավարության, և այս մարմինը կարծում եմ իր գլխավոր առաքելությունն է ժողովրդավարությունը պաշտպանել այդպիսի դատավորներից, դատական համակարգի այդպիսի արատավոր ներկայացուցիչներից։ Իհարկե ամբողջական բեռը թողնել բարձրագույն դատական խորհրդի վրա այստեղ ևս ես խնդիրներ եմ տեսնում, որովհետև չեմ համարում, որ այն համամասնությունը, որ այսօր բարձրագույն դատական խորհրդում առկա է, ի վիճակի է այդպիսի բեռ իր վրա կրել, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ նախագիծը քայլ առաջ է, և ես լինելու եմ կողմ քվեարկողներից, և ջատագովն եմ լինելու այսպիսի նախաձեռնությունների հետ այս ու ևս, շնորհակալություն նախաձեռնության համար։ Վլադիմիր Վարդանյան, Համեցեք։